Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ամեն տարի պետական բյուջեից որոշակի գումար հատկացվում է մարզերի, համայնքների, մշակութային կյանքի զարգացման համար, բայց պարզ է, որ մշակութային կյանքը կենտրոնացած է Երևանում, ինչ-որ չափով հիմա Գյումրիում, և մարզերում մշակութային կյանքը այնքան էլ լավ վիճակում չէ։ Եթե ֆինանսական աջակցություն տրամադրվում է, բայց արդյունք չկա, խնդիրը ֆինանսականն է, սղությունն է պատճառը, թե արմատները այլտեղ կարելի է փնտրել, ինչպես հասնել այդ մշակութային երկխոսությանը։ Ես կարծում եմ, որ խնդիրը ամենևին ֆինանսական չի, որովհետև ամեն ինչ չի, որ ֆինանսով բացատրվում կամ պատճառաբանվում է։ Շատ դեպքերում մենք ֆինանսները իսկապես պատճառաբանություն ենք բռնում, այսինքն պատճառաբանություն ենք բերում ֆինանսների չգոյությունը գործ չանելու համար։ Իբրև արդարացում։ Իբրև արդարացում, ճիշտ։ Ես կարծում եմ, որ մենք պարզապես մեր քաղաքականությունը պարզապես գումար տալ և ասել արեք այս ինչ բաները կամ ինչ ուզում եք արեք, սա շատ սխալ է։ Հիմա մենք մի ծրագիր ենք ուրեմն սկսել, որ կոչվում է ստեղծարար համայնք, և մեր նպատակը համայնքներում համայնքները մշակութային առումով դարձնել ներառական համայնքների բնակիչներին, հատկապես երեխաներին, բարձր դասարանցիներին և այլն։ Հիմա իբրև առաջին ծրագիր մենք վերցրել ենք Թալինը, Թալինի համայնք, Թալին քաղաքը։ Մեր նպատակը Թալինի մշակութային ամբողջ պոտենցիալը և պատմական պատմամշակութային հուշարձանների առումով և այլն, և մարդկային ռեսուրսի առումով ուրեմն կոնսոլիդացնել և ստեղծել և ակտիվացնել նրանց, այսինքն դրդել նրանց, մի քիչ կոպիտ բառը տվյալ դեպքում, բայց այնպես անել, որ մարդիկ ուզենան զբաղվել իրենց համայնքի մշակութային զարգացմամբ, հենց իրենք թալինցիները, այսինքն իրենց փոքր ծննդավայրի պատասխանատվությունը ստանձնեն։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։